Յուքոմի պատմության մեջ նոր էջ է բացվում։ Շարունակելով թվային փոխակերպման իր ծրագիրը, հեռահաղորդակցության օպերատորից ընկերությունը վերածվում է տեխնոլոգիական առաջատար լուծումների մատակարարի։ Մեկ տարի առաջ մենք այստեղ հավաքվել էինք եւ խոսում ենք Յուքոմի նոր տեսլականի, ռազմավարության եւ նպատակների մասին։ Մենք այսօր հավաքվել ենք, որ սկիզբ տանք Uplay OTT նոր TV հարթակին։ Uplay-ը շատ ավելին է, քան TV հարթակ, նա Յուքոմի նոր TV էկոսիստեմի պլատֆորմի շատ կարևոր բաղադրիչ է։ Uplay-ը նորարարական հեռուստատեսային եւ մեդիա հարթակ է։ Ընկերության ներկայացուցիչները վստահ են, այն կվերափոխի ժամանցը Հայաստանում, սահմանելով նոր չափանիշ։ Յուրահատուկ նոր ձևի ժամանցի փորձառություն է ներկայացնելու մեր բաժանորդին եւ մեր բաժանորդը դա օգտագործելով ինքը կհասկանա, որ ինչ մենք ծանոթ ենք ու գիտենք համաշխարհային մակարդակի աշխարհում կա այսպիսի հարթակներ, արդեն առկա է Հայաստանում, առկա է Յուքոմում։ Uplay նոր TV եւ մեդիա հարթակը ունի ժամանակակից եւ պարզ ինտերֆեյս։ Մեկ օգտահաշվով կարելի է ծառայությունից միաժամանակ օգտվել մինչեւ 5 սարքով, ինչը հարմար է ամբողջ ընտանիքով տարբեր հաղորդումներ դիտելու համար։ Բացի այդ, հարթակի շարունակական դիտում ֆունկցիան թույլ է տալիս անցնել մեկ սարքից մյուսին առանց դիտումը ընդհատելու։ Նոր OTT լուծման շնորհիվ հարթակից հնարավոր է օգտվել նույնիսկ այն վայրերում, որտեղ հասանելի չէ Յուքոմի ֆիքսված ինտերնետ ցանցը։ Ի դեպ, հարթակից կարող են օգտվել նաև կապի այլ օպերատորների բաժանորդները։ Կոտրում ենք բոլոր սահմանները եւ Յուքոմի ցանցից դուրս հնարավորություն է լինելու իր հասանելիությունը ամբողջ Հայաստանով մեկ եւ հետագայում ամբողջ աշխարհով մեկ ցանկացած ինտերնետ հարթակով։ Հեռուստացույցով Uplay-ից օգտվելու համար բաժանորդներին տրամադրվելու է Android Smart Box պրեմիում դիզայնով, որը միացված հեռուստացույցը դարձնում է խելացի եւ տալիս է Netflix-ի եւ YouTube-ի ուղիղ հասանելիություն։ Յուքոմը դրանով ուզում էր շատ պարզ պատգամ տա իր բաժանորդներին, օգտատերերին, որ մենք միշտ մտածում ենք ձեր մասին, դուք մեր ուշադրության կենտրոնում եք։ Uplay-ի հիմքում անհատականացումն է։ Ծառայությունը թույլ է տալիս դնել տարիքային սահմանափակումներ, նաև ընտրել հատուկ փաթեթներ՝ կախված բաժանորդի ճաշակից ու հետաքրքրություններից։ Uplay-ը հասանելի է ինչպես unit փաթեթների կազմում, այնպես էլ որպես առանձին ծառայություն։ Տարիներ շարունակ Յուքոմը եղել է Հայաստանի հեռահաղորդակցության ոլորտի առաջատար եւ մենք հավատացած ենք, որ Յուքոմի հիմնական սերվիսը դա կապ ապահովելը չէ, այլ մեր նպատակն է մարդկանց կապել իրենց ինքնության, հավատքի, մտքի, լեզվի, պատմության հետ։ Եվ մեր տեսլականն է Uplay-ի միջոցով ստեղծել համահայկական հարթակ, որը կմիավորի ամբողջ աշխարհի հայերին, եւ մենք հավատում ենք, որ Յուքոմը պիտի դառնա միասնական կապի միջոց ամբողջ աշխարհի հայերի համար։ Այս նոր հարթակը մշակվել է MediaKind ընկերության հետ, որը մեդիա եւ հոսքային տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային առաջատար է։ Ի դեպ, միակ ընկերությունն է, որ կարողացել է Յուքոմի բաժանորդներին հին հարթակից տեղափոխել նորը։ Ու դա բավականին կարևոր քայլ է, որովհետև այս նոր հարթակից պիտի օգտվի ոչ թե միայն նոր բաժանորդը, այլ առկա բաժանորդը կամ հին բաժանորդները կկարողանան այս փորձառությունը ձեռք բերեն ու օգտվին այս նոր հարթակի թվային հնարավորություններից։ This integration allows operators like Ucom Այս ինտեգրումը թույլ է տալիս Յուքոմի նման օպերատորներին արագ նորարարություններ կատարել եւ նոր ծառայություններն ավելի արագ գործարկել։ Մասնավորապես, մեր հոսքային հեռարձակումն ընդունող լուծումը հնարավորություն է տալիս Յուքոմին կիրառել ավելի պարզ ենթակառուցվածք, զգալիորեն բարելավել տեսանյութի որակը եւ մատուցել կայուն, հուսալի ծառայություններ։ Սա նշանակում է ավելի մեծ պարզություն, ծախսերի խնայողություն եւ բացառիկ դիտման փորձառություն, հնարավորություն տալով Յուքոմին սահմանել բովանդակության մատուցման նոր չափանիշ։ Standard in content delivery. Բացի առաջարկվող ավելի քան 200 հեռուստաալիքներից, որոնք միավորված են թեմատիկ փաթեթներում, Uplay-ը ներառում է հայկական եւ միջազգային ֆիլմերի հարուստ տեսադարան։ Artflix-ի հետ կնքված պայմանագրով հայկական ֆիլմերի հարթակի հետ բացառիկ համագործակցության շնորհիվ Uplay-ը աննախադեպ հասանելիություն է տրամադրում նաև տեղական բովանդակությանը։